2020 թվականի դեկտեմբերի 31-ից Հայաստանն արգելել է Թուրքիայից ապրանքների ներմուծումը, որքանով է հավանական երրորդ երկրներից, մասնավորապես Վրաստանից թուրքական ապրանքների ներգրումը գրանցվել են արդյոք խախտումներ։ Որոշակի դեպքեր ունեցել ենք, որ փորձ է կատարվել ներմուծել, դրանք դուրս պետք է դուրս են հանվել երկրից, չեն թույլատրվել ներմուծումները։ Հավանականության վերաբերյալ կարող ենք ասել, մենք բոլոր այդ ռիսկերից տեղյակ ենք, գիտենք ինչ հնարավոր ռիսկեր կարող են լինել, և մեր վարչարական գործիքակազմով մենք հետևում ենք այդ գործընթացին և կփորձենք սահմանափակել, կփորձենք չի անպայման կսահմանափակենք և այդ բոլոր անօրինական գործողությունները։